Հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո ամեն։ Երբեմն մենք սխալ ենք պատկերացնում, թե ինչ ավետարանը կամ աստվածաշունչը, կամ թերի ենք ընկալում այն, և սա մեզ շատ խանգարում է։ Ես այսօր ձեզ մի դեպք եմ ուզում պատմեմ, շատ կուզեի, որ լուրջ վերաբերվեիք այդ դեպքին կամ իրադարձությանը։ Ես երբ որ Գյումրիի երկրաշարժը եղավ, ավերները շատ մեծ էին, քան մենք կարող ենք մտածել։ Ոչ միայն մարդիկ մահացան, սպանվեցին, այլ նաև տեղի ունեցավ մի ավերմունք, մարդկանց հոգեկանը խեղաթյուրվեց, շատ վատ այսպիսի բաներ եղան։ Այս լարումների ահագին հետո, մի քանի տարի հետո լսեցինք, որ կենտրոնում, Լեննականի կենտրոնում հավաքվում են որդեկորուս մայրեր։ Շատ դժվար էր սրանց խոսելը, որովհետև շատ քարոզիչներ էին գնացել խոսել և տարօրինակ դեպքեր էին կատարվել, և մենք ստիպված այնպիսի բաներ էինք խոսում, որ աստծուց ենք վերցրել և տալիս էինք իրանց, որպեսի բժշկություն գտնել։ Բոլորը սև հագած այդպես մարդիկ էին, մի օր էլ ասեցին, որ ինչ կլինի, երբ որ այդ քույրերին պետք է այցելես, որովհետև աղոթքի օրերը եկեղեցում էին և հազարավոր մարդիկ էին հավաքվում, որպեսի ավետարանը լսեն։ Ինչև է, ինձ ասեցին, ինչ կլինի, դե մի հատ դեղատուն կա, էլի, այդ մեր քույրերը եղբայրներն էին բացել, դրսից ստացած տեղերով, աննշան քներով ծախում էին։ Ասեցին, քնա էլի այդ դեղատունը։ Այն ժամանակ եղբայրակցությունը մեզ մեքենա էր տրամադրում, մենք գնացինք այդ դեղատունը։ Գնացինք, տեսակ մի հատ աղջիկ կար աշխատող և մի հատ տղա կար, որը հենակներով էր մանգալի, ոտքերը չէին աշխատում։ Աստված դրանից մի քանի օր առաջ սրտիս մեջ մի զարմանալի բան էր դրել, նյարդային հիվանդ, ոնց բուժվի։ Դե այն ժամանակ նյարդային հիվանդները այդքան էլ շատ չէին, հիմա եթե ես մեր դահլիճում ստուգենք, 99%-ը ներվային հիվանդ է։ Եվ ես այդ բանը քթել էի ավետանում, ներվային հիվանդների բուժման միջոցը։ Այս տղային մի հատ հարց տվեցի, ասի, կներես, քանի տարեկան ես, մեծ էր թվում, մոտ 30 տարեկանի տեսք ուներ, 35, ասես 18 տարեկան է, շատ վատ էր, հատենց մռայլ, նիհար, հենակներով, տխուր, աչքերով և այլն։ Ասեցի, ի՞նչ է եղել այդ, որ հենակներով ես մանկալի։ Ասեց, բժիշկներն ասում են, որ ներվերը սա։ Ասեցի, բայց ես ներվերի բուժման տեղ գիտեմ, որ ասեմ կանես։ Հա, ասեց, ի՞նչ ասես կանեմ, երևի տեց անունս լսել էր, չեր լսել, այդ աղջիկն էլ եկավ, ասեց, վայ Համլետ եղբայր, ի՞նչ կլնի, եթե դեղ գիտես, ասա, ինքը ինչ դեղ ասես կանի։ Ես բացեցի աստվածաշունչը, մի հատված կարդացի, որ այսօր ձեր համար ուզում եմ կարդալ։ Ես գնացի այդ քույրերի շուղովը, գնացի հետո Երևան, մտիցս թռել էր, մի ամիս հետո հիշեցի, ասեցի, այ մարդ, մի հատ էլ գնամ դեղատուն, տենամ այդ տղեն ոնց է, գնացի, այն աղջկան ճանաչեցի, ընդեն նստած,
նա ճահել թմբլիկ սիրուն տղա կա ատեղ, այդա աղջկան ասի, բա են տղեն, որ հիվանդ է, ուրը, ասեց հետը, ասեցի ոնց, բա ոնց է լավացե, ասեց դուք եք ասե, ինչ ասել եք, ինքը արել է, ու բժշկվել է, ես տղեն սենց թմբլիկ սիրուն նախշում տղա է դարել, այն մարդի մեղը Աստծո, խոսեցինք հետը, բան ուրախացանք, Աստծոն փառք տվեցինք, բայց ես հետո տեսա, որ այս տղեն ինչ էր արել, ուղղակի ավետարանին հավատացել էր. Ես այսօր այդ տեղ ուզում եմ ձեզ կարդալ, երևի մի քիչ ստաժավոր քրիստոնյաները 20-30, 50-100 անգամ կարդացել են. Առակաց երրորդ գլուխն է, շատ հետաքրքիր գլուխը։ Այս առակաց գրքի հեղինակը խորհուրդ է տալիս ինձ ու քեզ։ Որդյակի մի մոռանար իմ օրենքս, հապա քո սիրտը թող իմ պատվիրաններս պահի։ Ինչ տարբերություն, եթե ես Աստծո խոսքը գիտեմ, եթե Աստծո խոսքը իմ գլխի մեջ է, ի՞նչ է։ Գլխիս մեջ գիտելիք է, բայց ստեղ ուրիշ բան է ասում, ասում է սիրտդ, սիրտը էլ մի տեղն է, որտեղ մեր իմացածով ենք մենք ապրում, քայլում և ընթանում, որովհետև քեզ երկար օրեր կենդանության տարիներ և հաջողություն պիտի ավելացնեն։ Ուրեմն, ասեք, զարմանալի բան է ասում, ասում է, եթե ես իմ անունը Համլետա, ազգանունը Զաքարյան, եթե ես Աստծո պատվիրանները պահեմ, սրանք ինձ օրեր պիտի ավելացնեն իմ կյանքի մեջ և հաջողություն պիտի տան։ Ողորմությունն ու ճշմարտությունը թող քեզ չթողնեն, նրանք քու պարանոցից վրա կապի, քո սրտի տախտակների վրա գրի։ Ինչ է այս ողորմությունը, մարդը պիտի ողորմած լինի, մարդը պիտի ճշմարտությունը բնավ չթողնի, դրանք քո պարանոցիդ վրա կապի, քո սրտի տախտակների վրա գրի։ Ինչ է նշանակում սրտի տախտակների վրա գրել, նշանակում է ոչ թե իմանալ, հապա սիրով այդ ամեն բաները գործադրել։ Հիմա սրանք հորդորանք են կոչվում, հորդորական խոսքեր են։ Հիմա այս գրողը հրամայական բաներ է գրում, կարդամ լսեք։ Նկարագրվում է նաև արդյունքը։ Այդ ժամանակ Աստծո և մարդկանց առջև շնոր ու բարի համարում պիտի գտնես։ Աստծո առջև շնոր գտնելը ի՞նչ է։ Աստծո առջև շնոր գտնելն է նա, որ Աստված ողորմած լինելով, տեսնելով մեր հնազանդությունը, մեր Աստծո պատվիրանները մեր սրտի վրա գրելը, կամավորապես դրանք սիրով գործադրելը, ինքը Աստված լինելով շնորը շնորի վրա մեզ կտա։ Տերը թող մեզ օրհնի։ Հաջորդն էլ մեծ օրհնությունը։ Քո բոլոր սրտովը տիրոջը ապավինիր, քո իմաստությանդ մի վստահի։ Մենք սովորաբար կենսափորձ ենք ունենում, կյանքի փորձ, շատ ենք այդ կենսափորձին վստահում, որը կարող խարխուլ կամուրջ լինի և մեզ գլուրի, բայց Աստված մեզ հստակ հրահանգ է տալի այդ բաները մի արա։ Հիմա այս մարդու եք, որ խոսեցի, ասեցի նայի, դու մտացել ես բժիշկները քեզ կօգնեն, քանի տարի է, կարծեմ 3, ինչքան տարի ես մարդը ինվալիդ է, հաշմանգան, ասի ինչ օգնի, ասես դեղ են տալի, խմում եմ, բայց հիվանդությունը չի փոխվում։
ասեցի դու քեզ քո մտքին, քո գաղափարին, ուրիշների մարդկանց մտքերին ու գաղափարներին մի վստահի, մի հենվի։ Կարող ես դու սրտովդ տիրոջը վստահել։ Մենք մտքով անպայման տիրոջը վստահում, օրինակ։ Մենք ասում ենք, գիտեք, ասում ենք, բայլում վստահենք։ Եթե ես Աստված ունեմ, որից ստեղծել է, Աստված ունեմ, որից փրկել է, միտքս տրամաբանությունս ասում է, որ ես մենակ պետք է իրան վստահեմ, բայց սիրտս ուրիշ բան է ասում։ Սիրտս ասում է, ինձնից խելացի մարդ չկա, ում ուզում եք Երևան, դուրս եկեք փողոց, հարցրեք, աշխարհում ամենաիմաստուն երկու հոգի կան, մեկը Քրիստոսն է, մեկն էլ ինքը։ Իսկ գաղափարը, մեզ հիվանդացնող գաղափարը, ի՞նչ ճանապարհներ ես գնում, բոլոր ճանապարհներիդ մեջ նրան ճանաչիր։ Սա շատ լուրջ հարց է։ Օրինակ, ես որոշ հիշում եմ իմ անցյալը, ես 70 տարեկան եմ, 70 տարի երկրի վրա ապրել եմ, հիշում եմ լավ օրերը, ուրախ օրերը, տխուր օրերը, վատ փորձությունները, լավ վիճակները, որոշ բաներ հիշում եմ, բայց ես լրիվ չեմ կարողանում հասկանամ այս օրվան ներկան, ինչի համար, որտեղ իմ աչքերս փակ են, ես չեմ տեսնում այն չար ուժերը, բարի ուժերը, լավ բաները, վատ բաները, որին շրջապատել են։ Ես լրիվ չեմ ճանաչում մարդկանց, որ իմ շուրջն են, որտեղ սրտերը իմացողը, մարդկանց սրտերը իմացողը, տեղյակ եղողը մենակ Աստված է։ Հիմա ինչ ասում, ինչքան տրամաբանությամբ, ինչքան դմբո պետք լինի մարդը, եթե Աստված, որ ամեն բան գիտի, Աստված գիտի մեր անցյալը, լրիվ պատկերացնում է մեր ներկան, Աստված տեղյակ է մեր ապագայի մասին, գիտի ինչ անենք, ինչ ալնելու, և ես քայլ եմ անում, այդ Աստծուն չեմ հարցնում, ինչ կանվանեք այդ մարդում։ Ես չեմ ուզում թվեր ասեմ, բայց ինձ թվում այս սենյակում հավաքվածներից մեծ մասը իրակյանքի հիմնական գործերը անում ենք առանց Աստծուն հարցնելու։ Եվ ասում է, եթե հանգարս դու այդ բաներն անես, Աստված նույնիսկ քո շավիղները պիտի շտկի։ Ուրեմն ճանապարհներ կային, ամենամեծ ճանապարհը 7 շերտով հռոմեացիները սարքում էին, 7 շերտանի ճանապարհ էր, կոչվում էր թագավորական ճանապարհներ։ Հետո կային փոքր ճանապարհներ, դրանից հետո կային շավիկ, եթե գյուղերում եղել եք, չգիտեմ, օրինակ մենք որ գնում էինք, անասունները տարել ենք արածացնելու, շատ տենց լավ հիշում եմ, 2 թե 3 օր ես էի գնում, փոքր էի, ինձ քաշելով տանում էին, ուրեմն այդ ճանապարհ մանապարհ չկա, շավիկ է։ Եվ այդ անասունները, այդ շավիղները լավ են ճանաչում են և այդ շավիղներով գնում են։ Ասման նույնիսկ այդ փոքր կյանքի դեպքերը, իրադարձությունները Աստված կուղորդի, եթե ճանապարհների մեջ դու նրան ճանաչես։ 7-ը շատ դժվար բան այսօրվա մարդու համար։ 7-րդ բանը ասում է, դու քո աչքերի առջև իմաստուն մի եղի։ Ո՞նց է, որ մենք իմաստուն ենք։ Մարդը տենց է սարկած, մեղքի մեջ թաղված մարդը մտածում է, ինքը ամեն ինչ գիտի, ինքը ամեն ինչ հասկանում է։ Օրինակ դուք լսել եք, ինչ որ մեկը գա և ձեզնից խորհուրդ հարցնի, չէ, ինչի, որտեղ մարդիկ հանճարեղ են, իրանց թվում է, իրանք ամեն ինչ գիտեն և խելքները ինչ բրդում անում են, բայց մոռանում են, որը տենց կարող անգնեն անդունդիկ։
Ես փոքր երեխա էի, մի հատ մարդ եկավ մեր տուն։ Հորս ասեցին, այս մարդը Եղեգնաձորի Ազիզ Բեկովի շրջանի, ես ինչ գյուղից է, ես այդ գյուղի անունը չէի լսել։ Եկավ հորս ասեց, քերի եկել եմ խորհուրդ հարցնեմ։ Ես փոքր երեխա, ասի, իս մարդը գյուղից եկել է, հերս ապրում է երրորդ հարկում, ինչ խորհուրդ պետք հարցնեմ։ Ինչ շատ հետաքրքրեց, շատ ասում են հետաքրքրասեր երեխան։ Լսեմ ասի տենամ, ես ինչ խորհուրդ է ուզում հարցնել։ Ասեց, քերի ջան, տուն եմ ուզում սարքեմ, ինչ կասես։ Ես իմ մանկական ֆանտազիան ավելի ընդարձակվեց։ Այնարդ ասի, դու գյուղում, հերս Երևանի երրորդ հարկում, հերս քեզ ինչ խորհուրդ կտա։ Բայց տարիներ որ անցան, ես տեսա այդ մարդը շատ խելոք մարդ էր։ Եկի հորս խորհուրդ էր արսնում։ Հերս ասեց, տղա ջան, եթե տուն ես սարքում, տունը քո համար սարքի։ Ո՞նց ինչ ասեմ։ Դու ուրիշների նայելու համար տուն մի սարքի։ Այսօր, որ տաքսի ենք նստել, ես տաքսով վարորդն ասեց, դե մի հատ շենք կա, գիտես, չորս հարգանի, հա, ասի գիտեմ, դե մի հատը այդ մեր շանը։ Ասեց, անցյալ օր այդ մարդում եմ տանում, այ մարդ ասեց, ինչ դմբո մարդ եմ, չորս հարգանի շենք ա սարքել, երկարությունը շատ երկար, լայնքը շատ լայն։ Ասպան, ուղակի փող ունեմ, ասմա, հավաքարարին փող եմ տալի, գալիս այդ հարգերս մաքրում, հա, ամիսը մեկ, ոչ մեկ է այդ սենյակները չի մնում, ես ինչ խելք էր, որ ասենց մեզ տուն եմ սարքել։ Բաներ կա, մենք այդ պահին չեք հասկանում։ Այս մարդը ասեց, քերի, ոնց տենց փոքր տուն սարքեմ, փոքր ընտանիք է իրանում։ Մեր ասեց, ես ինչ հարևանը երկու հարգանի տուն ա սարքեմ։ Ես հերս ասեց, Պալիկ ջան, դու ասեց, խալխին մինայի, դու քեզ հարմար տուն սարքի։ Այսօր մենք ինչի չենք գնում որևէ մեկին խորհուրդ հարցնենք։ Մեր կողքի մարդիկ շատ կան, խելացի մարդիկ են, կենսափորձով մարդիկ, մենք չենք գնում, ինչի համար, որտեղ մեզ թվում է, որ մենք իմաստ ունենք։ Դու քո աչքերի առջև իմաստուն մի եղի։ Հաջորդ կետը շատ ավելի բարդ և դժվար կետը։ Տեսեք ինչ ասեմ, հրաման ասա, տիրոջից վախեցիր, չարությունից հետ քաշվիր։ Այսօր քրիստոնյաները կարողացել ենք մի հատ վարդապետություն սարքել, Աստված մեզ սիրում է։ Լավը, լավը, ճիշտը, Աստված ինձ մեղքերը ներել է, լավը, ճիշտը, ու ես ինչ գիտեմ կարամ անեմ, ոնց ուզեմ կարամ վարվեմ, և այսպիսով մենք կարողանում ենք մարդկանց սրտի մեջից Աստծո վախը, Աստծո երկյուղը հանել։ Եկող կիրակի մայր եկեղեցին մեզ հրավիրում է բոլորիս հաղորդություն վերցնել խաչի տոնի արդեն։ Ես երկու բան կարամ ասեմ, առաջինը ճիշտը, որ Քրիստոսի խաչը մեզ ներում է, փրկում է, մեզ Աստվածային ողորմությամբ այցելում է, բայց ճիշտը նաև, որ մենք չենք ուզում Քրիստոսի խաչը մեր մեջ բարձրանա, որ մենք նրա հպատակության տակ մտնենք, մենք հնազանդվենք այդ խաչին ու նրա բերած օրհնություններին։ Հրամանը սա է, տիրոջից վախեցիր, չարությունից հետ քաշվիր։ տիրոջից վախենալ է գաղափարը, և ես գաղափարը կյանք կարադառնա, մարմնանա, երբ որ ես չարությունից հետ քաշվեմ։ Աստծո հոգին 7 խորհրդավոր բաներ ունի, որոնցից մեկը Աստծո վախի երկյուղի հոգի է։ Շատ տարօրինակ քարոզներ կան այսօր մեր շուրջը, և այս քարոզների բովանդակությունը հիմնականում սա է, քրիստոնյային զրկել Աստծո վախից,
որպեսի չարությունից հետ չկաշվի։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Օրինակ, անցյալ անգամ դես տրամաբանական բաներ էի մտածում, գրքեր եմ կարդում Աստծո գոյության մասին, տրամաբանող մարդը անպայման կհանգի Աստծո գոյությանը։ Ինչի համար, որտեղ եթե դու գիշերը երկնքի նայել ես, երկինքը Աստծո փառքն է պատմում, բայց ես չեմ ասում, որ այդ փառքը պատմի, ինչի համար, որտեղ ես ունեմ մատերիալիստական բովանդակության բարոյախոսություն, ես չեմ ուզում իմ կյանքս սահմանափակվի չի կարելիներով, ես ուզում եմ ամեն ինչ անեմ, ինչ մարմն ես հաճելի է, սա Աստծո վախը սպանելու ամենալավ ձևն է, բայց բժշկության համար ես մարդը ասում է, որ Աստծո խոսքը մեզ ասում է, Աստծուց վախեցիր, չարությունից հետ քաշվիր։ Աստվածաշնչի միակ տեղնա, որտեղ գրած է ներվերի մասին։ Ուրիշ տեղ գրած է, որ ներվերը արգանդում կազմավորվում են։ Սա քո ջղերիդ առողջություն, քո ոսկորներիդ պարարտություն պիտի լինի։ Ուրեմն, ըստեղ գրած է, եթե ես մի քանի կետը առակած երրորդ գլխի ես անեմ, իմ ջղերս պիտի հանգստանան ու բուժվեն, և ոսկորներիս մեջ եղող այդ ծուցքն էլ պիտի պարարտանա, զարգանա։ Ո՞նց ենք մենք կարդում Աստծո խոսքը։ Արա գրա կարդում բերում ենք։ Էսի աստվածային մեթոդ ու եղանակ չի։ Էսի մարդու հնարած ձև, մարդկային մեթոդա մեր միտքը հատուկ հոգնեցնելու համար։ Տերը թող մեզ արթնացնի, որպեսի ողորմություն ու շնոր գտնենք Աստծո առջև։ Էլ ինչ կա, որ եթե դու ես բաները ջանում ես անել, քո կյանքդ կփոխվի։ Հիմա ես առակած գրքի երրորդ գլխի մեջ նկարագրում է որոշ փոխված կյանք։ Տիրոջը պատվիր քո ստացվածքով, քո բոլոր բերքերի երախայիներով, առաջին բերքերը տուր Աստծոն, հուշ տեմարանները առատությունով պիտի լցվեն։ Ասում է, եթե դու չես հավատում ես բանի, փորձ արա, ինչ ունեցվածք ունես, տասանորդ տուր Աստծոն և առաջի բերքերը ամբողջ ճոմին նվիրի Աստծոն։ Քո պահեստները առատությամբ պիտի լսվեն, հնձանների նոր գինին դուրս պիտի թափվի։ Եվ ես մարդու խոսք չի, սի Աստված ասել։ Հիմա ես գրողը ասում է, ես մարդիկ կմտածեն, ես իրանց հեքիաթներ եմ պատմում։ Կարդամ լսի, թե ինչ ասում։ Որդյակիմ, տիրոջ խրատը մի անարգիր, նրա հանդիմանությունով մի թուլացիր, Տերը իր սիրածին խրատում է, ինչպես հայրը իր սիրական զավակին։ Երանի այն մարդուն, որ իմաստություն կգտնի, ու այն մարդուն, որ հանճար կստանա, որովհետև նրա շահը արծաթի շահից լավ է, նրա արդյունքը զուտ ոսկիից լավ է։ Օ՜հո, հուսակալի աստվածաշունչը լուրջ գիրք է, և ես լուրջ գիրքը մեզ կարա բժշկություն տա։ Շատ անգամ մենք աղոտք ենք անում, բարեխոսական աղոտք ենք անում մարդկանց համար։ Երբեմն բժշկվում են, երբեմն չէ, սա հայտնի բան է։ Սա հայտնի է, որ բժշկությունը երբեմն կհայտնվի, երբեմն չի հայտնվի։ Ուզում է հազար հոգով էլ աղոտք անեն։ Բայց հետաքրքիր է, որ ես Աստծո խոսքը պարապ չի անցնում, Աստծո խոսքը պտուղ արդյունք տվող մի խոսքը։ Դու մի մտածի մենակ ստեղ ագրած, ես մի հատ ուրիշ բան կարդամ, որ հիշ մի բաներ չանես, ավետանը բաց ցանկացած տեղից կարդա ու կլավանաս։
ոչ թե մենակ ներվերդ, հապա մնացած ամենի չէ, տես ինչ ասում, որդյակ իմ մտի կրե իմ խոսքերուս, կու ականջներդ իմ խոսքերիս տիր, դուր, խունարեցրու ականջը, գլուխդ էլ հետը, խունարվի աստծո առաջ, աստծո խոսքի առաջ, նրանք կու արջևից թող չհեռանան, միշտ կու արջևը թող լինեն։ Նրանք քո սրտիտ մեջ պահին, տես նույն բաներն է, դրանք կյանք են նրանք գտնողներին և նրանք մարմնի բժշկություն են։ Ես ոնց է մենք կարդում ենք մեջ չենք բժշկվում, մենք ես շատ լուրջ հարցա, այսօր չգիտեմ ձեր կարդալու ժամը երբա, ծունկի իջեք, համբուրեք Աստվածաշունչը, բացելուց առաջ դանդաղ կարդացեք, շատ դանդաղ կարդացեք և այդ խոսքերը ձեր սրտերի մեջ պահեք, պահուստ արեք և դու կտեսնես ինչքան մեծանելու Աստծո բժշկարարությունը։ Երբ որ մենք ասում ենք, որ Հիսուսը մեզ գնեց իր արյունով, մենք մտացում ենք մեր հոգին գնեց, չէ, մենք ով ենք, մարդը երեք մոտավոր կամ երկու մասից է բաղկացած, հոգին, միտքը և մարդը, Աստված մեզ գնում է, ինչ է գնում մարմնով մկրտվում և հայտարարում է քահանան, որ մենք Հիսուսի արյունով գնված մեկը, մեր մարմինը Աստծո համար շատ կարևոր է սիրելիներ և Աստված չի ուզում, որ մենք հիվանդության մեջ ծառայենք Աստծո։ Տերը թող մեզ բոլորից բժշկի։ Եվ այս գաղափարները, որ մենք հայտնում ենք, թարազի կամ հավասարակշռության մեջ ենք բերում, ծայրահեղ հիվանդ մարդկանց մասին խոսելուց, օրինակ աշխարի 23-րդ տարի ամենամեծ մարգարեն մի ֆրանսիացի կին էր, Մարթա Ռոբին անունով, չէ՞, ամբողջ Ֆրանսիայի Եվրոպայի պատմությունը այդ հիվանդ կինը փոխեց, 50 տարի հաշ չի կերել, որտեղ աղիների դժվարություն ուներ, ջուր չի կարողացել խմել, միակ բանը, որ այդ 50 տարվա մեջ արել, այդ Իսուր հաղորդությունն է։ Եվ այս կինը պատգամներ էր տալի, մարդկանց սովորեցնում էր։ Ես չեմ ուզում ասեմ, որ մենք պետք է անպայման առողջ ունենք, բայց ես ուզում եմ ասեմ, որ Քրիստոսի արյունը փրկում է մեզ, ոչ միայն մեր հոգին հավիտենականը դարձնում, այլև մարմինը փրկում ամեն տեսակ չարից, ամեն տեսակ փորձությունից, ամեն տեսակ դժվարությունից։ Տերը թող այս բաները մեր սրտի մեջ պահելու, Աստծո խոսքը ճիշտ սերտելու, կարդալու և այդ խոսքով բժշկություն, ողորմություն գտնելու շնորհքանի, ամեն։ Կարոզի վերջում մի քանի բան եմ ուզում ասեմ այս պահքի մասին։ Վաղվանից գիտեք ես խաչվերացի պահքն է, ինչքան ուզում ենք պահք պահենք, լավ է, որ ուզում ենք, բայց բարդություն ունենք, ինչ է այդ մեր բարդությունը, այդ պահքը առանց մեր կյանքը շտկելու, դատարկ ու փուչմանը, խաչվերացի տոնը դիմավորել և խաչի ենթակայության տակ չռնել, Քրիստոսին չհնազանդվել, ծիծաղելի ու անամոթ մի բանը, Տերը թող մեզ օգնի, օրհնի, իր ողորմությամբ այցելի, հանուն հոր և որդվով և հոգ ույն սրբով, ամեն։